Սիմոնյանի վերջին հայտարարությունների ուզեմ անդրադառնալ, Արմեն Սիմոնյանը ասում է ամեն ինչ պետք է անել հայերի եւ ադրբեջանցիների միասին ապրելու համար, առաջին պետք է անել մի քանի անգամ ստացան Արցախի ճանաչումը ադրբեջանի կազմում, խոսում է այն մասին, որ իր համար էլ տարօրինակ է, թե ինչու է Ալիևը ձգձգում այդ խաղաղության, այդքան սպասված խաղաղության պայմանագրի ստորագրումը, խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Այո, գիտեք, նշալ անձը ուղղակի խոսափողն է այն քաղաքականության, որ իրականացնում է գործող իշխանությունը, եւ մենք պարբերաբար տեսնում ենք նրանց մի կողմից այսպես շեփորահարվող թեզեր, որոնք միտք ունեն հանրության մեջ մեկընդմիշտ փակելու Արցախի գոյության եւ նրա հայեցի լինելու մասին անգամ միտքը։ Եվ պատահական չէ, նույն ասենք երկրի նախագահի աթոռին բազմած անձի հայտարարությունը, ոչ միայն 91 թիվը, այլ որ այստեղ Արցախի պետական մարմինները ինչ պիտի անեն, Արցախի պետական մարմինները բնականաբար չեն փոխարինելու Հայաստանի պետական մարմինները, նրանք իրենց գործառույթներն ունեն, Արցախի պետական մարմինները իրենց գործառույթներն ունեն, չեմ ասում, որ թե միջազգային իրավունքով, թե մարդու բնատուր իրավունքներով ինքնորոշման իրավունքը որևէ մեկը չի կարող ջնջել կամ վերցնել, եւ դա ինչ որ մի գործող իշխանության ղեկին նստած անձի քմահաճուկով չի իրականացվում, անկախ նրանից, թե դրա արդյունքում տվյալ ժողովուրդը ինչ վիճակի մեջ է հայտնվել։ Եվ սա պետք է դիտարկել այդ ընդհանուր տրամաբանության մեջ, մի կողմից ուրեմն այս տեղեկատվական և զգացական քաոսը ստեղծելով մարդկանց շեղելու բուն գործընթացներից, որոնք իրականում ընթանում են և որի դրսևորումները մենք տեսնում ենք աշխատակազմի ղեկավարի և անվտանգության խորհրդի քարտուղարի այցերի միջոցով, և որոնց հետևանքները մենք կտեսնենք մի քանի օր անց, մենք տեսնում ենք Տոյվոկլարի այսպես գեղեցիկ Թուրքիայի հետ բանակցությունների միջոցով և այնտեղ Հարավային Կովկասի հետ կապված այսպես բարտերային գործարքների մասին ակնհայտորեն քննարկումների արդյունքներում, և մենք կարող ենք ուղղակի մի եզրահանգման գալ, որ ոչ հեռավոր ապագայում, երևի թե նոր տարվա տոներից հետո մենք կտեսնենք գործընթացների խիստ ակտիվացում, իսկ մինչ այդ մեր ուրեմն պետության անվտանգային բոլոր համակարգերում, ուժային բոլոր համակարգերում մեծ բրիտանական և գերմանական ուժային կենտրոնների կողմից արագացված ներթափանցում և այսպես գեղեցիկ զետեղում, որը ուղղակի նախապատրաստական աշխատանքն է կլինեն դրան հաջորդող գործընթացներում մեր իշխանությունների համապատասխան քայլերը իրականացնելու առումով։ Հենց այսօր Պեսկովի հայտարարությունը. Հայաստան Միջազգային Երկիրը զարգացնում է հարաբերությունները ուղղակի հարմար համարում Պեսկովը Հայաստանի և Մեծ Բրիտանիայի ռազմական համագործակցության մասին։ Ռուսաստանի կողմից Ռուսաստանը ներկա պահին շատ զգուշավոր քաղաքականություն է վարում, որովհետև հասկանալի է, որովհետև ինքը ճիշտ է, ուկրաինական ճակատում արդեն կարելի է համարել, որ կոտրել է դիմադրությունը, սակայն դա արդեն այնքան ակնառու և բացահայտ չէ, որ որևէ մեկը քննարկման առարկա չէ դարձնի, և դեռևս վտանգները լիովին չեն չեզոքացվել իր ամբողջ սահմանների պարագծով հնարավոր գործողությունների առումով։ Ես նշեցի, որ մենք մտել ենք այս ծրագրի վերջի գլուխը, և այդ գլխի մաս են նաև այստեղ այդ անվտանգային ծառայությունների ներթափանցումը, որ պատեհ պահին նրանք կարողանան համապատասխան գործողությունները իրականացնեն, թե 102-րդ ռազմաբազայի առումով, և այստեղ ես մտահոգությունն եմ երեկվա վթարի հետ կապված այսպես ռուս զինծառայողի վրա բարդելու, չգիտեմ ինչքանով է արդարացված, ինչքանով է իրականությանը համապատասխանում, և դա հնարավորինս շեփորահարելու այս
գործը լավոճի առումով, դա հետագայում նաև վերագրելու բազայի այստեղ գտնվելու և ընդհանրապես ռուսական ներկայությանը։ Մենք պիտի հասկանանք, որ ռուսական կողմը այսպես դանակի սայրին մանևրելով առաջ է տանում խնդիրները, փորձելով թե իր երկիրը պահել, թե իր շահերը ապահովագրել, նաև դրանով թույլ չտալով իր հարակից տարածաշրջաններում նոր թեժ կետեր առաջացնելու, որը կարող է իրոք իր պետության համար բավականին կործանարար լինել։ Եվ դա է պատճառը, որ իրենք կուլ տվեցին խաղապահների մասում են բոլոր նվաստացումները, որ իրենք տեսան Արցախում ցավոք սրտի, կուլ տվեցին են բոլոր նվաստացումները և այսպես մանևրելու ու փաստի առաջ կանգնացնելու գործողությունները, որ իրականացրեցին մեր իշխանությունները և շարունակում են իրականացնել, սակայն նման պետությունները երբեք չեն մոռանում այդ խնդիրները և իրենց հարցերը լուծելուց հետո մենք կտեսնենք դրա արձագանքները, եթե իհարկե մեզ չհաջողվի այս գործող ազգադավ իշխանությունների ժամանակին ազատվել և մեր պետությունը չդնել այդ սպասվող կործանարար գործողությունների զոհասեղանին։ Դա երբ արդեն Ռուսաստանի Դաշնության նախագահ հայտարարեց, որ արևմուտքին Ռուսաստանի պես պետություն պետք չէ և իրենք ռազմական գործողությունները չկարողացան մասնատել, հետևաբար իրենց գործողությունները հետևյալն են, թալաններ, մասնատել Ռուսաստանը ներսից, և իրենք այլևս ազգային ազատագրական պատերազմ են տանում, պայքար են տանում։ Կարծում եմ, որ շատ պետություններ են ազգային ազատագրական պայքարի լծվել, և դա պատահական չէ։ Հիշենք, որ անցյալ դարի այսպես հիմնական նշանաբանը եղել է ապագաղութացումը և բոլոր այն պետությունը, որ այսօր ներկայացված են միավորված ազգերի կազմակերպությունում, մեծամասամբ նրանք այդ ապագաղութացման գործընթացի արդյունքում անկախ դարձած պետություններն են։ Սակայն ապագաղութացմանը զուգահեռ չվերացավ այդ գաղութատեր պետությունների մտայնությունն ու մտածելակերպը։ Դա վերափոխվեց տնտեսական գաղութացման, հա, եւ այն բլոկային պայքարի միջոցում նաեւ անվտանգային գաղութացման։ Հիմա պետությունների մեծ մասը հասկանում է, որ այդ տիրապետող արևմտյան բլոկը, որը առաջ ֆինանսական եւ տնտեսական լծակներով ճնշում էր պետությունին և շարունակում փաստորեն գաղութային այդ քաղաքականությունը թալանելով այդ երկրները և շարունակելով հարստացնել իրեն և դա նորից օգտագործելով ճնշելու այդ երկրներին, թե քաղաքականապես, թե ռազմականապես, թե ֆինանսապես, թե տնտեսապես, այդ պետությունները այսօր տեսնելով ռուսական ուրեմն պահվածքը, դրան զուգահեռ Չինաստանի, Հնդկաստանի պահվածքը և Իրանի պահվածքը, նրանք արդեն դաշտը սկսել են նժարը, սկսել են թեքել դեպի բազմաբևեռ աշխարհ, որտեղ այս գաղութային մտայնությունը չթոթափած երկրները տեղ չունեն որպես քաղաքական թելադրող գործոն, նրանք կարող են լինել որպես բևեռներից մեկը, բայց ոչ միակը և ոչ թելադրողը։ Եվ սա է պատճառը, որ Ռուսաստանը դա նշում է որպես ազգային ազատագրական պայքար, որտեղ դա իրոք թոթափում է այն լծակներից, որոնք պարտադրվել են ԽՍՀՄ փլուզումից հետո, արևմտյան քաղաքապարախոսական քարոշչությունից հետո, և ցավոք սրտի, որի լծի տակ այսօր մեր իշխանությունները մեզ մտցնում են։ Շատ լավ, եւ վերջին հարց, 8 ժամանոց ասուրեսը Նիկոլ Փաշինյանի քաղաքացիների հարցերին է պատասխանում։ 18-րդ հեղափոխությունը եղավ, որպեսզի մենք պահպանենք մեր պետականությունը։ Նորից համեմատություն տարավ իր և պապտակավորի միջև, թե ով կգրի Նիկոլ Փաշինյանի կենսագրությունը։ Դեռ հարց է, արդյոք երեք զզմունքների շուրջը Ադրբեջանը պատրաստ է խաղաղության պայմանագրի ստորագրել, և որ խաղաղության խաչմերուկ նախագծի Ադրբեջանը լուրջ չի վերաբերվում։ Խնդրեմ, դուք ինչ եք առանձնացրել նախ 8 ժամանոց ասուլիսը կառավարության ղեկին նստած անձի պարագայում, դա աբսուրդ է,
Այո, մարդը ինչքա պարապ պիտի լինի, որ 8 ժամ խոսի, ընդ որում խոսի գրեթե ոչինչ էական չասելով։ Այստեղ պիտի նայենք նախ այն հանգամանքին, որ դա տեղի ունեցավ ամսի 24-ին, նույն օրը, որ խորհրդանում հայակվեի լսումներն էր, այսինքն մենք էլի խոսում ենք տեղեկատվական քաոսի մասին, հա, ուշադրությունը շեղելու այդ գործընթացի մասին։ Եվ որպես կանոն իր ասուլիսներին կարճ ժամանակ անց հաջորդում է հերթական աղետալի զարգացումը մեր երկրում, որի այսպես նախաբանային հայտարարումն է իրականացնում նա։ Ցավոք սրտի, եթե մենք վերջի 3 տարիների զարգացումները նայենք, ապա մենք այդ տրամաբանական գիծը հստակ կարող ենք գծել։ Ինչ վերաբերում է մեր պետականությանը, ապա մեր պետականությունը երբևէ հարցականի տակ չի եղել, մինչև 18 թվականի իրենց իշխանության ղեկին հայտնվելը։ Ավելին, Արցախի Հանրապետության պետականությունը հարցականի տակ չի եղել, մինչև իրենց իշխանության ղեկին հայտնվելը։ Եվ այն, որ նա այսօր խոսում է դրա մասին, դա ուղղակի կնքումն է այն թեզի, որ փաստացիորեն այս իշխանությունները տապալել են մեր պետության հիմնական գործառույթը, որը պետության, պետականության, ինքնուրույնության, անկախության, անվտանգության ապահովումն է և հանրության բարեկեցության համար պայմանների ստեղծումը։ Տնտեսապես մենք, եթե որևէ մեկը կարող է բացատրել ինձ, թե Հայաստանի նման տնտեսություն և բնակչության եկամուտներ ունեցող հանրության պարագայում, ինչու են մեր գները հավասարազոր եվրոպական գներին, դա ես կփորձեմ հասկանալ, բայց մենք տեսնում ենք ժողովրդի եկամուտների բաժինը և փաստացի գնային այն ռեժիմը, որը իշխանությունները դնում է բնակչության վրա, հերթական, ուրեմն տնտեսական, ֆինանսական լուծը բարդելով, և սա գալիս է այն պարզ տրամաբանությունից, որ եթե մարդիկ իրենց առօրյա հոգսերը այնքան մեծ լինեն, որ իրենք չկարողանան գլուխները բարձրացնել, իրենք ուղղակի չեն հետևի զարգացումներին և իշխանության ձեռքերը ազատ կլինեն իրենց անելիքը անելու։ Սա հանրությանը հերթական անգամ ճնշելու միջոց է և վաղուց ժամանակն է, որ մեր հանրությունը հասկանա, որ պետությունը պետություն է ժողովրդով, ոչ այդ իշխանության ղեկին բազմած անձով։ Եվ եթե ժողովուրդը, հատկապես հայ ժողովուրդը, որը միշտ եղել է պետություն, անկախ պետության ձգտող, եթե ինքը ի վերջո իր ձեռքը չվերցնի այդ պետությունը պահպանելու գործընթացը և այդ աթոռներից հեռացնի այն մարդկանց, որոնք սղոցը դրած սղոցում են արմատները մեր պետության, ապա մենք շատ կարճ ժամանակ անց պանդուխտի ցուպը ձեռքները ստիպված կլինենք հանգրվար որոնել տարբեր աշխարհի կետերում, փորձելով ամնատխուր երկերով և հուշերով սփոփել մեզ և փորձել արդարացնել այն ցավագին արդյունքները, որ ունեցանք մեր անգործության և մեր այսպես դյուրահավատության արդյունքում։ Շնորհակալություն, Տիկին Աղաջանյան։ Ես եմ շնորհակալ։